Տիկին Մանասյան, Եմարթու իրավունքների պաշտպանության օրը մի խումբ իրավապաշտպաններ քաղաքացիներ ձեր կառույցի մոտ բողոքում էին ձեր աշխատանքից, որ մի պատեղում չէ։ Ձեզ որ խնդիրների վրա ուշադրություն չեք դարձնում, որ ձեր աշխատանքից դժգոհություն եք կան։ Անկեղծ ասած, մեր աշխատանքի հետ կապված դժգոհություններ բացառապես քաղաքական գործունեությամբ զբաղվող անձինք են սովորաբար ներկայացնում։ Ինձ համար մշտապես կարևոր է լսել տարբեր տեսակի տեսակետներ, բայց դրանք պետք է ներկայացվեն իրավաչափ եղանակով։ Հայաստանի Հանրապետությունում բնականաբար եւ ինձ համար կարևորություն ներկայացնող մի իրավունք կա՝ խոսքի ազատությունը։ Չափազանց կարևորում եմ այդ իրավունքը, բայց կարևորում եմ նաեւ, որ այդ իրավունքը իրացվի իրավաչափ եղանակով։ Ենթադրում եմ տարբեր քաղաքական գործընթացներին վերաբերելի հարցեր են եւ ենթադրում եմ, որ հիմնական գաղափարը կայանում է հետեւյալում։ Եվ բազմիցս եմ ես սրա մասին խոսել, հիմա էլ եմ ասում, ես երբևէ որպես մարդու իրավունքների պաշտպան եւ որևէ այլ պաշտոնում չեմ դառնալու գործիք քաղաքական տարբեր ուժերի ձեռքում, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժերն են դրանք, եւ իմ գործունեությունը իրականացնում եմ բացառապես իրավական սկզբունքների եւ իրավական արժեքների եւ մարդու իրավունքներին վերաբերելի արժեքների հիման վրա։ Անում եմ եզրահանգումներ բացառապես այն դեպքում, երբ որ այս արժեքների հիման վրա ունեմ վստահություն, որ կարելի է նման եզրահանգումներ անել։ Իսկ այն հիմնական այսպես գաղափարները, հա, որ հնչեցվում են տարբեր տեսակի գործունեությունը, օրինակ, ոչ պատշաճ իրականացնելու կամ ոչ ամբողջական իրականացնելու առնչությամբ, դրանք հիմնականում քաղաքական բնույթ ունեցող, հա, դիտարկումներ են, ավելին ասեմ, դրանք դիտարկումներ են, որոնք կարող են հանգեցնել նրան, որ մարդու իրավունքների պաշտպանը այո դառնա քաղաքական գործիչների կամ քաղաքական ուժերի ձեռքում գործիք։ Ես այդպիսին երբևէ չեմ դառնալու եւ ինձ համար շատ կարեւոր է նաեւ երաշխավորել, որպեսզի հաստատություն այդպիսին երբևէ չդառնամ։ Բայց դեպքում, երբ որ կներեք, Ալեն Սիմոնյանը թքեց քաղաքացու վրա, ինչու դուք որպես մարդու իրավունքների պաշտպան չդատապարտեցիք։ Երկակի ստանդարտներ են, ի՞նչ կան մեր մեջ, երբ որ ընդդիմադիրներին չի կարելի օրինակ խոսք հնչեցնել, իրանց բռնության կոչող քրեական գործեր են արվում, իսկ օրինակ վարչապետը կարող ասել ասֆալտ կուտեսնեն, գործուր լիզեր կտան, ողնաշարներ կջարդեն։ Պետք լինի Բաքու կուղարկենք, Վարշավա կուղարկենք։ Ես բացառապես իրավական գործիքներով եմ խոսում բոլոր պետական մարմինների հետ, դարձյալ շեշտեմ, օրինակ, երևի թե նկատած կլինեք, որ մենք կոնկրետ պետական մարմնի հետ կապված կայացրել ենք օրինակ, հա, խախտման որոշում, որը եղել է բացառապես իրավական մեթոդաբանության հիման վրա, որովհետև բացառապես նման մեթոդաբանության հիման վրա արվող եզրահանգումներն են, որ կարող են լինել անխոցելի, եւ բնականաբար, երբ որ կատարում ես այդ եզրահանգումը իրավական մեթոդաբանության հիման վրա, ոչ որևէ պետական մարմին, ոչ քաղաքացի եւ այլն չեն կարող պարզապես ասել, որ գիտեք, օրինակ, այստեղ այս հանգամանքը կողմնակալ էր կամ ոչ։ Իրավական մեթոդաբանությունը, երբ որ պահպանում է, եթե հարցը գտնվում է մարդու իրավունքների պաշտպանի մանդատի կոնտեքստում, որի վերաբերյալ իդեպ մեր հանրային ընկալումները այնքան էլ ճշգրիտ չեն եւ շատ ձևախեղված են, իդեպ ասեմ, որովհետեւ նույնիսկ շատ իրավաբաններ ինձ երբեմն ձևակերպումներ են անում, որ օրինակ մարդու իրավունքների պաշտպանի հիմնական ֆունկցիան տարբեր հարցեր դատապարտելն է։ Միշտ այդպես չէ։ Մարդու իրավունքների պաշտպանը բոլորովին այլ տեսակի մեթոդաբանություն եւ մանդատ ունի։ Արատավոր դրսևորումներ պետք է, չէ՞, դատապարտել։ Բնականաբար, եւ կարծում եմ դուք տեսնում եք, որ արատավոր դրսևորումները դատապարտվում են, որովհետեւ հրապարակային ձեր կողմից չի հնչում։ Հրապարակային ես անընդհատ եմ խոսում այն մասին, որ մենք ունենք, օրինակ, ատերության խոսքի, քաղաքական մշակույթի շատ վատ, այսպես ասած, մակարդակ, եւ դա չի վերաբերում, օրինակ, հա, մի քաղաքական ուժի կամ մի քաղաքական գործչի։ Սա շատ ընդհանուր խնդիր է, եւ այս խնդիրը միանշանակ պետք է ստանա լուծում։